Խաղահրապարակներում կազմակերպվող սպորտային խաղերից մի քանիսը երևանյան բակերից աստիճանաբար տեղափոխվում են նաև մայրաքաղաքի մարզադահլիճներ, պրոֆեսիոնալ դաշտ։ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ մի շարք համայնքային մարզադպրոցներում պարապմունքներն անցկացվում են բացառապես անվճար, իսկ մարզումները մարզիչների հսկողությամբ։ Դրա շնորհիվ օրորի ավելանում է տարբեր մարզաձևերի հանդեպ հետաքրքրությունը, որոնցից հատկապես առանձնանում է հենց բասկետբոլը։ Քիչ չէ նաև այս սպորտաձևով պրոֆեսիոնալ մակարդակով զբաղվել ցանկացողների թիվը։ Ունեմ մրցման խումբ, որը Հայաստանի առաջնությանն էին խաղում, կանոնավոր առաջնություն էր եւ զբաղեցրել են երկրորդ տեղը Հայաստանի մասշտաբով։ Սաներից ունենք ազգային հավաքանի տղամարդկանց կազմում խաղացողներ ունենք, կանանց հավաքանում խաղացող։ Իրանք ոգևորված են, իրանք սիրում են այս մարզաձևը։ Մարզադպրոցում գործող բոլոր պարապմունքները բոլոր խմբերում անվճար են։ Երևանի Շենգավիթի, Արաբկիրի, Աչափնյակի, Նորքմարաշի, ինչպես նաև Ռուդոլֆ Կարապետյանի անվան եւ հանդբոլի մասնագիտացված խաղային այլ մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցներում եւ ավելի քան 10 կրթական հաստատություններում շուրջ 700 երեխաներ հնարավորություն են ունենում զբաղվել բասկետբոլով։ Բացի սրանից գործում են նաև այլ խմբեր եւս։ Ես ինքս ունեմ շատ նպատակներ ապագայում ներկայացնել Հայաստանի հավաքական տարբեր երկրներում, բայց դրա համար շատ աշխատանք է պետք։ Ովքեր որ չունեն ֆինանսական միջոցներ, իրենց համար շատ լավ տարբերակ է զբաղվել իրենց սիրելի սպորտով։ Պայմանները շատ լավն են, մարզիչները հիանալի կարողանում են մեզ բացատրել։ Բասկետբոլը իմ դուր եկել է, քանի որ ծխտման աշխատանք կա եւ կարելի ասել նոր ընկերներ ծանոթներ, որ միշտ քո հետ են։ Ես գալիս եմ բասկետբոլի հաճույքով։ Ամեն օր մի բան սովորած եմ այստեղից գնում։ Լիքը սպորտաձևի եմ գնացել, ու հենց բասկետբոլով հասկացել եմ, որ ինն է բասկետբոլը, դրանով եմ առաջ գնացել։ Հիմնականում բասկետբոլով զբաղվում դրա համար, որ առողջությունս պահպանեմ ու շատ եմ սիրել բասկետբոլը։ Էլի պարապում ենք Բաքում էլ, ստեղ ավելի լուրջ ենք պարապում, որը մեզ տանում է հաղթանակների։ Ես փոքրուց սիրել եմ բասկետբոլը, բայց սկսել եմ նոր գալ։ Առողջ ապրելակերպ, ժամանակի արդյունավետ ու ճիշտ օգտագործում եւ վերջապես նորանոր ձեռքբերումներ կյանքում։ Երեխաների խորհուրդը մեկն է՝ հետևել իրենց օրինակին։ Խորհուրդ կտամ պարապեմ բասկետբոլ, շատ լավ սպորտ է, օգնում է համ ֆիզիկապես, համ խելքով։ Ընկերների խորհուրդ կտամ զբաղվեք սպորտով, մի նստեք տանը հեռախոսների մեջ։ Ես ուզում եմ խորհուրդ տալ իմ հասակակիցներին, որ այս շոգ օրերին նրանք անվճար թող գան պարապեն, շատ բան չի գնում հաստատ։